Ողջույն Ֆակտոր TV հյուրազանգ նախաձեռնության անդամ Սուրեն Սահակյանն է, բարև ձեզ։ Պարոն Սահակյան, այ ձեր նախաձեռնությունը խնդիր է դրել իշխանապողության, դուք մի քանի ժամանակ է այդ պրոցեսը գեներացնում եք, հա, փողոցում ենք տեսնում բողոքի ակցիաներ, ելույթներ, ինչ արդյունքներ կան։ Նախ իշխանապողության խնդիրը, ասենց մենք խնդիր ենք դրել ստեղծել այնպես պետություն, որը կարողանա իր ապագան ապահովել եւ անդադար ամեն օր չզիջի պետական շահը եւ իրավունքները։ Իսկ այդ իշխանապողություն ասածը, որը իրականում կառավարության ժամանակավոր կառավարիչների փոփոխությունն է, դա ուղղակի առաջ քայլերից մեկն է։ Այդպես խնդիրը շատ փոքր է, էլի, որպեսզի հանրությունը այդպես խնդիր դնի, այսինքն մեր խնդիրը ամենավին անձի հետ չի եւ նույնիսկ կառավարության կազմի հետ չի, ամբողջ կառավարության կազմի, ոչ էլ քաղաքացիական պայմանագիր, այսինքն դրանք պետք է հեռանա, որպեսզի մեր խնդիրը հնարավոր լինի լուծել։ Այսպես ասեմ, էլի, ինչ հաջողություններ կան, ես այդտեղ փոքր են այդ հաջողությունները եւ իմաստ չունեմ դրանք թվարկել, որ այն որ ինչ-որ նախաձեռնությունից սկսելուց առաջ, 10 օր սկսելուց առաջ, այսօր 3 անգամ շատ են, քան մշտական մասնակիցները 3 անգամ շատ են, բայց դա փոքր։ Դե կարող եք ասել։ 10-ով սկսել ենք, հիմա 45 ենք, 50 ենք, եթե ոչ 60։ Բայց դա այն արդյունքը չէր, որ մենք ակնկալում ենք, եւ առաջիկա շաբաթ օրը ժամը 3-ին հրավիրել ենք նորից, մինչեւ այդ արդյունքի աշխատում ենք, տեսնենք դա համոզիչ կլինի այդ աշխատանքը, որպեսզի մեզ լրացուցիչ մարդիկ միանան։ Իմ շեմը, այն շեմը, որ կարելի է արդյունավետ, ավելի արդյունավետ աշխատել, հաջորդ ուլին անցնել, դա 200 հոգին է, 200 ոչ թե հավաքի մասնակից, այլ 200 գործելու պատրաստ մարդ։ Եվ այդ առումով հույս ունեմ, որ մեզ կհաջողվի շաբաթ օրը նախանշել են գործողությունները, ունենալ այդ մարդկանց այդ մասնակցությունը եւ նախանշել հաջորդ փուլի գործողությունները, որոնք կար ժամանակից կարող են արդյունք արձանագրել։ Այդ տեսեք, 20 նոյեմբերի 9-ից սկսած մինչեւ օրս եղել են ոչ թե 100 կամ 200 հոգանոց բողոքի ակցիաներ, այլ միգուցե 10,000 կամ անգամ 20,000 կամ ավելի շատ։ Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանի ղեկավարած ուժերը, նրանք հաջողության չեն հասել։ Եկել են մարդիկ, խոսել են, ինչ որ գործողություններ են նախաձեռնել, չի ստացվել, գնացել են տուն իրենց վարչապետի թեկնածով հանդերձ, հա, եւ այսօր էլի տներում են։ Ասացի 17 պլյուս շարժում կար ժամանակին, այդպես մի քանի 3-4 այսպես փուլեր կար, խմբեր եկել են։ Չէ, նկատի ունեմ, ես կոնկրետ դրանց նկատի ունեի։ Հիմա եթե նրանց մոտ չի ստացվել, ինչու պետք է ձեզ մոտ ստացվի, նրանց ռեսուրսները ահռելի են եւ այլն եւ այլ։ Հայկական քաղաքական մտածողության մեջ է պրակտիկայով կա սենց ինձ թվում է արատավոր մոդել, որ պետք է շատ մարդ հավաքվի, գնաս ինչ-որ շենքի վրա, կառավարություն կլինի, ազգային ժողով կլինի, առաջ դա բարամ է 26-ներ եւ չգիտես ինչ անես այնտեղ։ Եվ երբեք, եթե ոստիկանությունը ուզենա, դա տեղի չի ունենա, որովհետև ինչու, որովհետև ոստիկանությունը ոչ թե այդպես սարսափելի բոբոյա, որին հաղթել չի գնում, այլ մենակ դիտել իրենք կարողանում են անել շենքեր, պաշտպանել։ Հիմա եթե ասեք, ինչ են արել, որ չի ստացվել ուրիշ, կարող ենք քննարկենք, բայց այդ մոդելը աշխատող չի։ Ես այն նախաձեռնություններին, որոնց ես եմ մասնակցել, աշխատել եմ ոչ թե հազարներով, ոչ թե տասնյակ հազարներով, այլ աշխատել ենք տասնյակներով ու հարուններով, դա արդյունավետ է ըստ իս։ Հիմա եթե արցնում եք, ինչու իրանց մոտ չի ստացվել, ստեղ պետք է ստացվի, որովհետև մոդելներն են տարբեր, տարբերությունն եմ ուզում հասկանալ։ Դուք շենքերին չեք մոտենալու եւ Փաշնյանի վրա շենքերին չեք մոտենալու, եւ 18 թվականին, եթե կհիշեք, ոստիկանությանը չենք մոտեցել, այսինքն որտեղ ոստիկանությունը եղել է, կհիշեք, որ ոստիկանությունը գալիս էր, երեխեքը թողնում, փախնում էին,
Այսինքն ոստիկանությանը տանի մասը էլի այդ արճակատումը, ասենք ոստիկանությունը X քանակի է, դու հավաքես X անգամ ինչ որ թիվ, X plus ինչ որ թիվ, հետո բախվեք իրար, դու ոստիկանության հաղթես։ Դա ինձ թվում է ռեալ չի, դա գործուն մոդել չի գործունեության, և դրա փոխարեն մենք ուրիշն ենք առաջարկում, էլի այն ինչ առաջարկում ենք, որպեսզի երկար չնկարագրեմ, դա մոտավորապես 18 թվականի մոդել է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանին ուզում եք դուք հաղթել այն մեթոդներով, որով ինքն է հաղթել մի ուժեղ համակարգի, ինքը չէ, բայց ինքը եւ լիքը այլ մարդ, այդ թվում դուք։ Նայեք, այդ մեթոդը ոչ Նիկոլ Փաշինյանն է, ոչ Հայաստանն է, ոչ անձամբ իմնա։ Չէ, ինքը հակամեթոդներ կարող է ավելի լավ գիտի։ Չէ, ինքը, ես վստահ եմ իմ շփումներ եւ տպավորություններն է, որ ինքը լավ չի հասկացել վերջում ոչ ա եղել։ Ինչի է դա եզրահանգման է եկել։ Շատ բաներից, այդ թվում անձնական շփումներից։ Ինչ չի հասկացել, թե ինչպես փոխվեց իշխանությունը։ Այդ ապակենտրոն, խաղաղ անձնազանդության մեթոդները, դրանց էությունը եւ դրանց հակազդման մեթոդները ինքը անձամբ ինքը լավ չի գիտակցել։ Կարող այնտեղ մարդիկ լինեն, որոնք մի քիչ իրենց ավելի լավ գիտակցած լինեն, բայց անձամբ ինքը, այդ որ ասում են իր մեթոդներով իրան հեռացնել չի լինի, դա իր մեթոդները չեն, ինքը դրանից գաղափար չունի։ Հա, 200 հոգով փակելով Երևանի կենտրոնը, հնարավոր է կառավարող կուսակցությունը հարկադրել Փաշինյանին հեռացնել։ Չէ, 200 հոգով հնարավոր չէ։ 200 մաքսիմալ ոնց է։ 200 հոգով կարելի է սկսել գործողություններ, որոնք ունակ են էլ ավելի մոբիլիզացնելու, ստեղծելու իրավիճակ, որ հնարավորինս դժվար կլինի հասնել ուսուցման բուհեր, եւ այդ մարդիկ կմեանան որոշ քանակը, ստիպված կլինեն աշխատանքից ուշանալ, ինչ որ քանակը կմեանա, հնարավոր է ստեղծել իրավիճակներ, որում այդ 200-ը կմեծանա, եւ Հայաստանի Հանրապետությունում կյանքը չի կարողանա շարունակել իր բնականոն ընթացքը, որ մարդիկ սովորեն այդպես ապրեն։ Այսինքն դուք հավակտում եք կանգնեցնել Հանրապետության շարժը։ Դա շատ բարձր ասված, շատ մեծ գլոբալ նպատակա, չէ, ես ուզում եմ այնպես լինի, որ ոստիկանությունը այնքան պայքարի, այնքան օջախներ լինեն, որ ոստիկանությունը չկարողանա բոլորին արձագանքել։ Մարդկանց պասիվությունը, ներգրավվածության քչությունը, ինչի մասին դուք էլ շեշտեցիք, այս պայդրությամբ գոնե, ինչից է կախված, մարդիկ հոգնել են պես փրկիչների գալստից, երևի շաբաթ չկա, ինչ-որ նոր քաղաքական ուշ չհայտնաբերվի, որը ասուլիս տա եւ ասի, ես եկել եմ ձեզ փրկել, եկեք, չեմ ուզում առումներ տալ, բայց ինքներդ գիտեք, հա, մեր դիսկուրսին շատ լավ ծանոթ եք։ Միգուցե մարդիկ իրոք այսպես իրենց դարդերով են նախընտրում արդեն ապրել, պարոն Սահակյան, եւ դա է պատճառը։ Նախ, որը մեր, եթե ակնարկում ենք նաեւ մեզ, երբեւե չենք ասել, որ փրկում ենք ինչ-որ մեկը, եթե չէ, ես ընդհանրապես այդ կոմպլեքսը միշտ ինչ-որ մեկը գալիս է, ես փրկում եմ այս հանցագործներից, Նիկոլ Փաշինյանն էլ նախկիններից փրկում, մի խոսքով այդ փրկելու բանի վրա է, էլի մոտիվացիա։ Եթե մենք փրկում ենք, ապա փրկում ենք ինքներս մեր ապագան։ Ես իմ երեխեքի ապագան եմ փրկում այդքանով, եթե փրկելու վերաբերյալ խոսքը նայել եմ։ Այդ մեկ, երկրորդը մարդկանց անտարբերության մասով։ Չի եղել, եւ չի եղել, որ խոսքը համոզի, եւ չի եղել դեպք, որ պրակտիկան ցույց տա, որ այդ տարբերակը, առաջարկող տարբերակը եղածների մեջ լավն է, եւ կամ դա կբերի հաջողություն։ Ես չեմ կարծում, թե մարդիկ պասիվ են, որովհետև չեն ուզում իրենց անձնական գործերով են եղած, սա էլ այլ իրենց անձնական գործը, սրանից ավելի անձնական գործ։ Հայաստանում 18-ին էլ ունեն։ Հայաստանում ապրելու հեռանկարը, Հայաստանում մեր ինքնատիպությունը ունենալու, մեր այս միջավայրը պահպանելու ավելի կարևոր ու անձնական գործ։ Հետո ճիշտ եք ասում, 18 թվականին, որ առաջի օրը եղավ այդ փողոցները փակելու ակցիան, ես դուք կհիշեք, թե չէ, ես իմ մաշկի վրա զգացել եմ, էլի, ոնց է մարդիկ մեկի տատն էր մահանում, մեկին նոր ծնվում էր տատը, մեկը չգիտեմ, երեխեն լավ չէր, մեկը, ու երկու օր հետո այդ բոլոր առողջական ու այդ էգզիստենցիալ խնդիրները լուծվեցին, երբ որ մարդիկ ընկալեցին, որ դա
հավատացին, որ դա լուսման ճանապարհը։ Հիմա այդ անձնական գործերն էին, հավատացին, արեցին։ Չի եղել հիմա այս 18 թվականից հետո մի դեպք, երբ որ մարդիկ նույնչափ հավատացել են, նույնչափ վստահել են այդ process-ը։ Եվ դա էլի եմ ասում, դա մարդկանց խնդիրը չի, դա նախաձեռնողների, կազմակերպիչների խնդիրն է։ Եթե որևէ բան նշ չգնաց, իհարկե պարտությունը դաշնակիցներ չունի, բարեկամներ չունի, իսկ հաղթանակը բոլորին է։ Դուք պատրաստ եք համագործակցել խորհրդանական ընդդիմության հետ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու հարցով, ասենք Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյանի ուժերի եւ ինչ ձևաչափով։ Ես անդադ այդ հարցին պատասխանում եմ, ստեղ ձեր եթերում էլ կրկնեմ։ Ինձ համար կուսակցական ֆորմատը, այսինքն այդ ֆորմալ քաղաքական ֆորմատը արդյունավետ մեթոդ չի, արդյունավետ ֆորմատ չի համագործակցության։ Կուսակցությունները նախ մի կողմ որ կորցրել են իրենց այդ վստահությունը, հանրային վստահությունը, բանը, դեռ մի կողմ, բայց կուսակցական շահը քաղաքացիական նախաձեռնությունների մեջ սպանում է այդ խնդիրը։ Եվ ես շփվել եմ անհատների հետ, այդ ինստիտուցիոնալ, չէ, անհատների հետ, ես տեսել եմ, որ իրենք էլ են գիտակցում այդ խնդրը, որ կա։ Ինչ վերաբերում է անհատներին, անկախ ամենակոնկրետ ուժերին, որը ուզում եք վերցրեք, այդ թվում քաղաքացիական պայմանագիրը, այն մարդիկ, այն քաղաքացիները, որոնք ուզում են ապրել Հայաստանում, այն մարդիկ, ով Ադրբեջանի վարած, արևմտյան Ադրբեջանի հայեցակարգի շրջանակներում վարած քաղաքականության հետ խնդիր են տեսնում եւ Հայաստանի գոյության հետ անհամատեղելի խնդիր են տեսնում, ես ողջունում եմ նրանց մասնակցությունը եւ այս կառավարությունը հեռացնելու ջանքերը։ Դա համագործակցություն է, ուրեմն պատրաստ եմ համագործակցել որպես քաղաքացիներ, այն մարդիկ, ովքեր ուզում են ապրել Հայաստանում, Հայաստանը տեսնել ոչ պակաս եւ տարածքային առումով եւ զարգացվածության առումով եւ հզորության առումով ոչ պակաս կան հիմա, ես եւ համաձայն եմ ինձ հետ, որ արևմտյան Ադրբեջանի հայեցակարգի իրողություն դառնալու, դրա հիմքով խաղաղության պայմանագիր կնքելու դեպքում Հայաստանը կորցնելու այդպիսի հնարավորությունը, թող կան համագործակցություն։ Լևոն Քոչյանը, եթե ուզենա մերձենալ ձեր թիմի հետ, դուք կընդունեք նրան ձեր շահը։ Լևոն Քոչյանը Ռոբերտ Քոչյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի չի։ Ես իրեն էլ եւ բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին նկատի ունեմ։ Այսինքն կընդունեք։ Իսկ եթե ձեզ հակադարձեմ, էլի, թեկուս ռետորական հնչի հարցը։ Եթե Լևոն Քոչյանը ուզում է ապրել Հայաստանում եւ ուզում է պաշտպանել այդ Հայաստանը, չի ուզում Հայաստանի կործանումը, իր հետ դուք չեք մարդն, չի Հայաստանի համար, ասենք խրամատում, օրինակ, կասեք դու գնա, դու երկու հետ չեմ ուզում Հայաստանը պաշտպանել։ Դե պատերազմի դաշտը ուրիշ է, քաղաքականությունը ուրիշ, պարոն Սահակյան։ Պատերազմի դաշտում կա արտաքին թշնամի, ում հետ ում դեմ պայքարում, որևէ կուսակցություն չես առանձնացնում, հա, իմ կողքինը դաշնակցական է, թե ԿՊԱ-ն, մենք բոլորս կռվում ենք։ Այս process-ն էլ ապակուսակցական է, ապակուսակցական է, վերաբերում է բոլոր մարդկանց, ովքեր ուզում են ապրել Հայաստանում։ Ես ինձ եմ պատկերացնում, ուրիշ կերպ չեմ պատկերացնում, թե չէ ճաշակով դնել, անձնական ճաշակով որոշել եւ արտադատական կարգով ամբողջական կանխավարկածը բացառելով որոշումներ կայացնել, քեզ դատավոր հրճակել, ով կարող է մասնակցել, ով չկարող, ես դա նվազ արդյունավետ գործունեության ձև եմ համարում։ Իսկ նա ներկայացնում ձեր շարքերում կոգնի շարժմանը մարդկանց հավաքել, թե մարդկանց հետ կպայ։ Չգիտեմ, անկեղծ չգիտեմ, ես կարծում եմ, որ մենք մի տարբերակ ունենք հաջողելու, երբ որ կարողանանք ամբողջ հանրությամբ նպատակ դնել եւ լուծել։ Հիմա շատ լավ, ասենք, երբ որ Լևոն Քոչարյանը, չի դա այդ մարդը, ինչ որ հանցագործա, որ քո համար ընդունելի չի, ինքը հանցանք է կատարել, դու դրա մասին չգիտես էլ։ Հիմա ինչ, հետո post-factum իմանաս, փոշմանելու ես, որ
այդ գործը իրար հետ է կարել փողոց։ Չէ, ես խնդրի չեմ տեսնում, որ դուք համագործակցության եզրը տեսնում եք, դա ձեր որոշումն է։ Ինձ համար կարևոր է, որ մարդը ուզում է անկախ իր նախկին կյանքում արած դրական կամ բացասական գործերից, ինձ համար կարևոր է, որ մարդը ուզենա ստեղ ապրի, եւ երկու հարցում համաձայնության կանք իրար հետ, նվազագույն պայման հանրային հարաբերությունների հաստատման համար։ Մեկը, Հայաստանը պետք է լինի ինքնիշխան, երեք ասում, Հայաստանը ոչ մի դեպքում չպետք է ընդունի ուժով կամ դրա սպառնալիքով ձևավորված իրողությունները, դա միջազգային հարաբերությունների ոսկե կանոնն է։ Եվ Հայաստանը պետք է նորարար լինի, այդտեղ արդեն երրորդ այդ խնդրում կարելի է բաժանել մի քանի մասերի։ Հայաստանը պետք է նորարարությունների ձգտի այն առումով, որ գյուղատնտեսությունում մենք չենք կարող մեզ թույլ տալ ինքնաբավ չլինել, սնունդը, մեր սնունդը մենք չարտադրենք, բանակում մենք չենք կարող նորագույն տեխնոլոգիաների վրա չդնել բանակի զարգացման հենքը, այլ ոչ թե տանել 40,000, 50,000 մարդ, լցնել խրամատներ, հուսալ, որ մի քիչ նորագույն ճշգրիտ զինատեսակները ավելի պակաս ճշգրիտ կլինեն և չեն այդ մսաղաշ չի դառնա այդ խրամատները, և համակերպության կանոնները, հարաբերությունները բարելավել նենց, որ չլինի ես իրար միս ուտել, ես հարյուրավոր խրամատներ փորելն ու ինչ-որ հանրային համերաշխության մոդել մշակել։ Եթե այդ երեքի հետ համաձայնենք, մենք Հայաստանի ապագան այդ երեքի շրջանակներին մենք տեսնում, անկախ իր դեմքից, անկախ իր կուսակցական պատկանելությունից, սեռից, դավանանքից, ես ողջունում եմ այդ մարդկանց մասնակցությունը։ Հասկացանք, ենթադրենք փոխվեց իշխանություն, ձեր վարչապետի թեկնածուն դարձավ վարչապետ, դուք եք կամ որևէ մեկը ձեր թեկնածունից, ի՞նչ քաղաքական ծրագիր ունեք, պարոն Սակյան, այ ի՞նչ է սպասվում Հայաստանին ձեր կառավարման օրոք։ Ահա, ես վարչապետ չեմ լինի, կարող եմ հանգստացնել բազմաթիվ անհանգստացած մարդկանց, ես խոստանում եմ, որ ես վարչապետ չեմ լինի։ Ես չեմ կարծում, թե ես այնքան գրավիչ իմ քաղաքական խոսքը, իմ քաղաքական մտքերը կարող են այնքան գրավիչ լինել Հայաստանի համար, որ պարտադրեմ, որ ես վարչապետ լինեմ, էլ է։ Իսկ եթե խոսքը ինձ վերաբերվի, ես չեմ ուզում, անկեղծ ասած։ Նա դարձավ։ Ինչ-որ մեկը, ես եթե դարձնամ վարչապետ, ես ինձ իմ առաջ ասում եմ, նվազագույն պայմանները դրել եմ, պետք է այս երեք պայմաններին ոչ մի կերպ չընդունել Հայաստանի պարտադրվող ուժով կամ ուժի սպառնալիքով պարտադրվող իրողությունները, երկրորդը, Հայաստանը պետք է լինի ինքնիշխան, անկախ Հայաստանի վերաբերվող որոշումները պետք է կատարվեն Հայաստանում, պետք է որոշումները կայացվեն Հայաստանում, և երրորդը, այն ինչ ասացի, բանակի վերաբերյալ, ինքնաբավության վերաբերյալ, և դա պատահական չի լինել, օթիշ չի լինել, կրթության, գիտության ֆինանսավորման հետևանք կլինելու, այդ նորարարությունը բանակում, սպառազինությունների հարցում, սեփական արտադրություն ունենալու հարցում և սննդի ինքնաբավության հարցում, դա լինելու է կրթության և գիտության միջոցով։ Այդ երեք պայմանները, իմը, անձնապես իմը, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այդ երեքն են։ Կապ չունի, եթե նա այդ մարդը ապորինի հարստացել է, թալանել է պետությունը, դա կապ չունի, կարևոր է սրանց հետ համաձայնել։ Ոնց կապ չունի, ոնց կարող է կապ չունենա։ Նախ երկու պատճառով կապ ունի, որովհետև վարչապետն ինքը, երկրի ղեկավարն ինքը բարոյականության ուղենիշ պետք է լինի այդ բոլոր երկրներում մատուցել։ Ես միայն վարչապետի թեկնածուն նկատի չունեի, նաև այսպես ասենք թիմակիցների ընտրության հարցով։ Այդտեղ պետական պաշտոնյան էլ էլի, մի քիչ ավելի քիչ շապով, բայց վերաբերում է, այսինքն պետական պաշտոնյան նայելով ես էլի հասկանում երկրի պետական կառավարման համակարգը և այն ժողովրդին, որը թույլ է տալի այդպիսի պետական կառավարման համակարգը։ Ինչ վերաբերում է, ընդհանրապես դա տենց է էլի, ինչ վերաբերում է մեր բանին, մեր անցած պատմությանը, այդ որ ասում եք գյուղեղարամաքրության, նախ այդպիսի մարդիկ մեր մոտ չեն մնացել,
Դուք բյուրեղյա մակրության կենսագրություն չունեք, պարոն Սերգեյ։ Դե ինձ հազար բան են, հարցազրույցում մի բառ սխալ ես ասում, հավասարացնում են ցեխին։ Դե պիտակավորումները հիմա բոլորին կպնում են։ Ես մի հատ բան պատմեմ։ Ուղղակի ձեզ թալանելիս չեմ հիշում, ոստիկանները, չէ, ես այս թալանի մասին ես կասեմ, էլի։ Ոստիկաններից մեկը փորձեց արդեն բերման ենթարկելուց հետո այդ մեքենայի մեջ փորձեց ձեռքով բարևել, որովհետև 10 տարի է իրեն գիտեք, էլ 10 տարի է ինձ բերման ենթարկել։ Հա, իրեն չեք տեսել, ավ մեքենայի մեջ տեսակ, այտենց ծերից մինչև այս ծերից ձեռքը մեկնեց, հիմա ուրեք չկա եկա, հումորը եկավ էլի ինքն իրան, որ ձեռք սեղմելու համար ինձ շատ են էլի փնովով, հիմա չես կարա ասես, որ ձեռք սեղմումը քո վրա ոնց կազդի։ Իսկ ինչ վերաբերում է թալանին, էլի թալանը նախ այդ հիմա տարածված խոսքը, որ ուր է, ուր այդ թալանը, եթե թալան եղել է, ինչի՞ չեն ձերբակալու։ Երկրորդը, ես կարծում եմ, որ թալան եղել է, ով է դա արել, դա պետք է իրավապահ համակարգը պարզի, և երրորդը այն մարդը, որը պետական կառավարման մասնակցելով հասկացել է, որ իր լավագույնն է եղել երկրի համար անելիքի շրջանակներում, այդ թվում թալանը, ես դժվարությամբ եմ պատկերացնում, թե ոնց կարելի է այդ մարդուն հանդուրժել։ Եվ հիմա հետ եմ գալի մեր ներկայիս իրավիճակին, երբ որ թալանչիներ գորալով եկան կառավարություն, և կոռուպցիայի մակարդակի մասին սկսած միջազգային կառույցներից մինչև մեր ներքին համոզմունքը, այտենց առանցքային բաներ չեն փոխվել, այտենց ասեմ, էլի։ Եվ քանի գնա, այդ անունները ավելի պարզ են դառնալու, ով զբաղվում դրանով, այդ անունները ավելի պարզ են դառնալու, և դեպքերը շատ, երբ որ սա ձեր ասած բոլոր շարժումները մարեն, ճնշվեն և այլն, տեսնեք ինչ ձեռքեր, որ ազատվում է, ոնց են ներկայիս կառավարիչները դա հաջողությամբ իրականացնում։ Ուսանք արդարադատությունը կգա այդպիսի բյուրեղյա ժամանակաշրջան, երբ որ քաղաքական այդպես կոնյուկտուրա չի արցնի և կապ չունի, տվյալ օրվա իշխանության ներկայացուցիչները հենց այդ օրը, այսպես ասենք, կկանգնեն դատարանի առաջ, եթե կատարել են կոռուպցիայի որևէ դրա համար քաղաքական կամքա պետք, ես վստահ ասում եմ, որ այդ քաղաքական կամքը չկա, հակառակը կա, դատական համակարգը ուզուրպացնելու ակնհայտ քայլեր։ Նիկոլ Փաշտյանը այսօր բողոքում էր, որ 18-ի հեղափոխությունը իրականացրած ժողովրդի ամենամեծ ակնկալիքը արդարություն կոռուպցիայի վերացում լիարժեք չի իրականացրել, հեղափոխությունից հետո շատերը ակնկալում էին տեղի կունենա հեղափոխական արդարադատություն, հրապարակներում դատավճիռներ, մի խոսքով տերոր և այլն, բայց չգնացինք այդ ճանապարհով, ասում են, սիրո և համերաշխության հեղափոխություն արեցինք, վենդետաներ չեն լինելու, բայց նաև ասում է, որ աղմուկ աղաղակով, դիմակով, հրազենով ձերբակալված մարդիկ սրճաններում գնում նստում են, մի խոսքով Նիկոլ Փաշտյանը դժգոհ է Հայաստանում արդարադատական համակարգի այսպես աշխատանքից։ Դե էլ ամբողջությամբ չի էլի հասցրել տակը դնել այդ համակարգը, բայց գործում քայլեր իրականացնում։ Դե նա դժգոհ է, որ այսպես ասենք, քրեական գործերը վերջնականորեն դատական ակտերի չեն հասնում, նույն ապօրինի գույքի բռնագանձման գործերով, օրեր առաջ կառավարության նիստում իրավապահ համակարգի ներկայացուցիչների հետ այսպես բարձրաձայն քննարկում։ Շատ լավ, բայց ես տեսնում եմ դատական, ոնց են դատավորները նշանակում, ընդհանրապես, դե բերեք, եթե տենց է, եթե դա քննարկում ենք այդ հարցը, ապա այդտեղ ոչ միայն Նիկոլ Փաշինյանի մեղավորությունը, այլ ընդհանրապես 30 տարվում ստեղծած քաղաքական մշակույթի պրոբլեմն է, էլի, երբ որ բոլորը փորձել են այդ համակարգը ինձ պարկեսնել իրենց տակ, որ մի քիչ շատ, մի քիչ քիչ իրենց շահերը սպասարկել են, և ինչի ես սա շեշտեցի, որովհետև սահմանադրության այդ հարցը կարգավորվում է սահմանադրության այդ իշխանության թևերի հակակշիռները, զսպումները միմյանց, և այդ առումով գործող սահմանադրությունը, էլի մեղադրեմ գործող կառավարությունը, որովհետև չասեմ, ես լվանում ես էլ, գործող կառավարությունը չի փոխել այդ սահմանադրությունը, բայց սահմանադրության մեջ իսպառ բացակայում են, ինչի պետք է դա փոխվեր, իսպառ բացակայում են զսպումների մեխանիզմները,
Կարծես դատախազը, դա գլխավոր դատախազը սահմանադրական պաշտոնը, մարմինը սահմանադրական մարմինն է, ինչ որ բաներով է սահմանափակված, ընտրում է ազգային ժողովը, այսինքն առաջնային մանդատ ունեցող մարմինն է ընտրում, դատավորները բարձրագույն խորհրդով են ընտրվում, որը էլի առաջնային մանդատ ունեցող մարմինն է ընտրում, բայց այդ ամեն ինչը, այդ կայուն մեծամասնությամբ, սահմանադրական մեծամասնությամբ մի հատ այսպես փոխվում է շատ արագ, խելոք չմնաց վարչապետ, նախագահը, ամիջապես փոխում են Արմեն Սարգսյանի հետ եղավ, խելոք չպայց սահմանադրական դատարան նախագահը, լինում են հարցեր, որոնք հնարավոր է լուծել քաղաքացիական պայմանագիր խմբակցության ուժերով, այդ թվում սահմանադրական փոփոխություններ անել, ԲԴԽ-ի նախագահ ղեկավարությունը իրան խելոք չպայց հանում են, գլխավոր դատախազը խելոք չպայց չպ հանեցին մի վարկյանում։ Թե ոնցու ժամկետը այդ մեկը ավարտեց Արթուր Դավթյանը։ Հա, բայց նախաձեռնում էր, էլ հնարավոր է նախաձեռնել, լավ ասած։ Եվ այդ առումով ընդհանրապես բացակայում են զսպումների և հակակշիռների մեխանիզմները, չասեմ դատավորների նշանակման և նրանց հանդեպ կարգապահական վարույթներ իրականացնելու դեպքերը, օրինակ, որպես մեխանիզմ եմ ասում, անձերի մի նայեք, էլ է, արդարադատության նախարարը ու ԲԴԽ-ն, այս դեպքում շատ ակնառու է, էլ իրար ընկերներ են, չէ, բոլորը գիտեն, որ իրար ընկերներ են վաղուց, մեկը կարգապահական վարույթահարություն, մյուսը քննում է դա։ Բարի նպատակով են անում, պարոն Սահակյան, մաքրում են դատական համակարգը, ինչու եք բողոքում, չեն մաքրում, ասում եք չեն մաքրում, մաքրում են, ասում եք ինչու եք մաքրում։ Այդ ճաշակի հարց է, էլ իրենց ճաշակով են մաքրում կամ չեն մաքրում, կամ արդարադատության համակարգը պարտեսնում են իրենց տակ, ես էլ դեց եմ ասում, կարող եք ասել, որ չէ, դուրս եկած դատավորները դրա մասին ասում են, փաստեր են մատնանշում, չգիտեմ, կարող է, իհարկե, եղել է կոռումպացված համակարգ և դրա ներկայացուցիչներն էլ են եղել այդ համակարգի մեջ, այո, դատարաններում կարելի էր փողերով հարցեր լուծել, հիմա դրանց պետք է հանել, բայց կարող է այդ հանելու հետ նաև նենց մարդիկ գան, նշանակվեն և նենց վերահսկվեն այդ նշանակված մարդիկ, որ այսու հետ ինչ-որ կենտրոնից զանգերով արտահայտությունը հնարավոր լինի, ես ասում եմ հենց դա լինում է։ Դե կոռուպցիայի կանխարգ Գերման հանձնաժողովը արդեն կարծես թե նախկին նախագահ Հայկ Հարությունյան այսօր խոսում էր զանգի մասին, մարմիններից, պետական մարմիններից մեկի կողմից իրեն, և ինքը իհարկե ասեց, որ մերժել է և գործադիրում այդ հարցը բարձրացրել է, էլ չեն զանգել, և նրան կարծես թե ԿՊ-ն հակված չի, այսպես ասենք, ընտրել այդ հանձնաժողովի անդամ, այն դեպքում, երբ 71 պատգամավորից շուրջ 25-ի նկատմամբ վարույթ է եղել տարբեր ճակատագրերով, տարբեր հիմքերով, այս հանձնաժողովը ինչ ֆունկցիա ունի այդ հակակոռուպցիոն, այսպես կոչված քաղաքականությունում, և վերջին այս դեպքը ինչ մաս։ Երբ որ ասեցիք Հայկ Հարությունյանը խոսել է զանգի մասին, ինձ թվաց մեր նախաձեռնության մասին։ Այո, դուք չեք զանգող եղել։ Ես անկեղծ ասած հիմա կդժվարանամ, որովհետև 2 տարի արդեն ֆորմալ քաղաքականությամբ չեմ զբաղվում և չեմ հետևում այդ զանգացումները, դրա համար անիմաստ չխոսեմ նրա մասին, ինչի մասին տես խորքային չգիտեմ, բայց ամեն դեպքում ես տեսնում եմ այդ համակարգը, նախ բարքերն են էլ այդ համակարգերը ծնում, և այն, որ կոռուպցիա կա, ցույց է տալի, որ այդ ծնող բարքերն էլ չեն փոխվել առանձնապես, և ավելին ասեմ, քայլերը չեն ձեռնարկվում փոխելու համար, թվում է թե քարոշական մակարդակում, էլ թվում է թե հել չգիտենք Նիկոլ Փաշինյան դրա մեջ խառնա թե չէ, բայց ըստ իրենց, եթե վարչապետը կոռուպցիայով չզբաղվի, կոռուպցիա չի լինելու, չէ, տես չի, ավելին ասեմ, ոչ թե միայն տես չի, այլ նաև Չինաստանում գնդակահարում են դրա համար, այսինքն ծանր պատիժներ կան էլի կոռուպցիայի համար, Չինաստանում այդ արգելքները շատացնելով գնդակահարվողների թիվը չի պակասում, ավելանում է, ամեն տարի ավելանում է, այսինքն խնդիրը ոչ թե այդ պատիժները խստացնել, ինչ-որ մեկը չանի և իր օրինակով ցույց տա,
այլ խնդիրը հանրային անհանդուրժողականությունն այդ հարցի նկատմամբ։ Եվ այդ առումով ես չեմ կարծում, թե այդ աշխատանք կարող է, ես չեմ տեսնում այդ աշխատանք, դուք տեսնում եք։ Շնորհակալություն այս հարցով ավարտենք մեր զրույցը, Factor TV-ում հյուրընկալել ենք Սուրեն Սահակյանին։